Հաղորդավարուհի Հրաչուհի Ութմազյանն ինստագրամի էջի սթորի հատվածում հրապարակել է մայրիկի հետ լուսանկար, դրանից ավելացնելով հուզիչ խոսքեր։ Նա մասնավորապես գրել է. «Ամեն անգամ, երբ թևերս վնասվել են, դու ես դարձել ինձ թև, մամ»։ Հրաչուհին նաև խոսել է իր և մայրիկի նմանության մասին։ «Պարզ է, չէ՞ իրականում, ում եմ ես նման»։ Հետևելով լուսանկարներին պարզ է դառնում, որ Հրաչուհին չափազանց նման է իր մայրիկին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։